Զանգակատուն գյուղի դպրոցում բացվել է Պարույր Սևակի կիսանդրին, որի հեղինակը քանդակագործ Լևոն Թոքմաջյանն է։ Կիսանդրին հայտնվել է քննադատությունների կիզակետում։ Քանդակագործին զարմացրել են քննադատությունները, պնդում է, քանդակը չի կարելի պատճենել։ Նա ստեղծագործել է և դա հրաշալի գործ է։ Սևակը միշտ ըմբոստ է եղել, ըմբոստացել է իշխանությանը և հեղինակը փորձել է մատուցել հենց այդ տրամադրությունը։ Թոքմաջյանը Մարտիրոս Սարյանի քանդակից այսքան տարի անց Սևակի կիսանդրին իր լավագույն գործերից մեկն է համարում։ Մարդիկ թող քննադատեն այս երկրի իշխանությանը, որ երկիրը վաճառում են թուրքերին։ Գտել են, որ Սևակը նման ա կամ նման չի։ Դա իմ խնդիրն ա։ Դա ես նվիրատվություն եմ արել, 2 տարի աշխատել եմ, ամեն ինչ արել եմ։ Դա իմ պատկերացմամբ Պարույր Սևակը հանճարեղ գործ եմ ես ստեղծել։ Ես հավատում եմ իմ արածին, որտեղ դա լուսանկարչություն չի, դա ֆոտո չի, որ ես դնեմ ու կոպի անեմ։